Հարգելի բարեկամներ, արտառոց դեպք է տեղի ունեցել Մոսկվայում, ինչը Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարությունը տևական ժամանակ փորձում էր գաղտնի պահել, քանզի այն եղել էր այն ժամանակ, երբ տեսախցիկները անջատված էին, սակայն այսօր հայտնվել է տեղեկությունը, որտեղ պարզ երևացել է, թե ինչպես է Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարը կշտամբում հայերին։ Միջատեպը տեղի ունեցել Մոսկվայում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ, որտեղ Լավրովը ելույթ է ունեցել լրատվամիջոցների հետ։ Հայ լրագրողը հարց է ուղղել Հայաստանի հետ Ռուսաստանի հարաբերությունների մասին և ինչպես է տարածաշրջանում վերջին լարվածությունները ազդում այդ հարաբերությունների վրա։ Ի պատասխան, ռուս քաղաքական գործիչը վիրավորական մեկնաբանությունները հնչեցրել հայերի և Հայաստանի մասին, ակնարկելով, որ նրանք են պատասխանատու լարվածության համար և անշտորակալ վերաբերմունք են ցուցաբերում Ռուսաստանի նկատմամբ։ Կոնկրետ ինչ է ասել Սերգեյ Լավրովը և ինչ սուր պատասխան և արձագանք է տվել նրան հայ լրագրողը, որ հիստերիա է առաջացրել, ու ինչ է եղել պատճառը, որ անին ջրով լի բաժակը շպրտել է Լավրովի ուղությամբ բացառիկ և ուշագրավ մանրամասներ, այն ինչ կատարվել է իսկապես վարկյաններ առաջ, արդեն իսկ հասցրել է իրարանցում առաջացնել և ցույց տալ Լավրովի իրական դեմքը, և այսպես դեպքը եղել է հետևյալ կերպ։ Բարեկամներ, նախ շատ կարճ ու համառոտ նշենք ու հիշեցնենք, որ ինչպես տեղի եկեք Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանը օրերս պաշտոնական այցով գտնվում էր Մոսկվայում, վերջինս հանդիպում ու կանրևոր քննարկում ունեցավ Ռուսաստանի իր գործընկեր Լավրովի հետ։ Տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում Միրզոյանը մի քանի կարևոր կետերից խոսեց, անդրադառնալով հիմնականում ՀԱՊԿ-ի հետ կապված խնդիրներին, որ ՀԱՊԿ-ի անդամ երկրները կարծես թե դիտավորյալ չեն նկատում կամ չեն ուզում ճանաչել Հայաստանի Հանրապետության սահմանները։ Լավրովը բնականաբար փորձեց իրեն հատուկ կերպով շրջանցել բոլոր կոնկրետ հարցերը և մի քանի ադրբեջանամետ հայտարարություններ արեց, ստորադասելով Հայաստանի շահերը։ Եվ այսպես բարեկամներ, շատ չխորանալով և չմանրամասնելով Լավրովի և Միրզոյանի խոսքերը, միանգամից ուզում ենք անցնել գլխավորին, ինչպես արդեն նշեցինք, այդ ասուլիսից հետո Լավրովը հատուկ ռուսաստանյան և միջազգային լրատվամիջոցներին հարցազրույց է տվել, նրան շարքում է եղել նաև ազգությամբ հայ Անի Մեսրոպյանը։ Հայ լրագրողը հարց է ուղղել Հայաստանի հետ Ռուսաստանի հարաբերությունների մասին և ինչպես է Լեռնային Ղարաբաղի հարցը և առհասարակ տարածաշրջանում վերջին լարվածությունը ազդում այդ հարաբերությունների վրա, չէ՞ որ Հայաստանը Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Ի պատասխան, ռուս քաղաքական գործիչը վիրավորական մեկնաբանություններ հնչեցրել Հայաստանի մասին, ակնարկելով, որ իբրև թե նրանք են պատասխանատու լարվածության համար և անշնորակալ վերաբերմունք են ցուցաբերում Ռուսաստանի նկատմամբ, Լավրովը ասել է հետևյալը. «Գիտեք, ինձ համար ապշեցուցիչ է, երբ որոշ հայեր անում են հետևյալ տարօրինակ քայլը»։ Նրանք մոռանալով իրենց սեփական սխալների մասին ամբողջ պատասխանատվությունը, այսպես ասած, դնում են կամ գցում են Ռուսաստանի Դաշնության վրա։ Հասկացանք, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, բայց դա ոչ ոքի իրավունք չի վերապահում, որպեսզի մեզանից պատասխանատվություն պահանջեն։ Ես արդեն նշել եմ, որ այո, Լեռնային Ղարաբաղը 30 տարի օկուպացված է եղել և հայերը այնտեղ գտնվել են անօրինական կերպով, ու պետք է դրա վերջը տալ։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի դիրքորոշմանը, ապա Հայաստանի հանդեպ Ռուսաստանը դեռ մի բան էլ ավելի
բարեկամաբար է վերաբերվում, իսկ հայերին խորհուրդ կտամ ավելի խելացի հարցեր տալ։ Քաղաքական գործչի արտահայտություններից ակնհայտորեն վրդովված լրագրողը անմիջապես ոտքի է կանգնել և նախատել նրան հայտարարելով. Պարոն Լավրով, թույլ տվեք երկու կարճ խոսք ձեզ ասել։ Նախ առաջինը, ցինիզմը ձեզ շատ է սազում, իսկ երկրորդ կուզենամ մի կարճ բայց կարևոր նկատառում անեմ ու ձեզ համար գուցե դա բացահայտում լինի, թե պետ դժվար թե նավթային միլիոնավոր դոլարները թողնեն որպես իմ խոսքերը հասնեն ձեր սրտին, բայց այդուամենայնիվ ես կասեմ, և ուրեմն ուշադիր լսեք իմ հետևյալ խոսքերը. Հայաստանը թերևս միակ պետությունն է, ով գրեթե մշտապես հավատարիմ է եղել Ռուսաստանի դաշնությանը, անկախ ամեն ինչից։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանը միշտ եղել է Ռուսաստանի հավատարիմ դաշտակիցը, և որ վերջին լարվածությունը ամենևին էլ Հայաստանից չի եղել։ Լեռնային Ղարաբաղը, կամ ավելի ճիշտ Արցախը, երբեք չի գտնվել Ադրբեջանի կազմում։ Դա նրան պարզապես նվիրել են ձեր նախնիները։ Իրականում ես շատ լավ գիտեմ, որ դուք արմատներով հայ եք, ու զարմանում եմ, թե ինչպես չեք ամաչում։ Դուք ինքներդ գիտեք, որ Արցախը դա պատմական Հայաստանի նահանգներից մեկն է։ Ձեզ դրա մասին վստահ եմ, որ ասել է մեծ բարերար Լևոն Հայրապետյանը, ով ձեր ընկերներ եղել և ում դուք դավաճանեցիք։ 2020 թվականի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից հետո Ադրբեջանը և Թուրքիան մշտապես սպառնում են Հայաստանի անվտանգությանը, իսկ մենք փոխանակ սպասենք և ստանանք մեր ռազմավարական դաշնակցի օգնությունը, ստանանք մեր հասային վիրավորանքներ և կշտամբանքներ։ Բարեկամներ, նշենք, որ Լավրովը չի թողել հայ լրագրողին ավարտել ուր խոսքը և ասել հետևյալ ստոր արտահայտությունը, ինչից վրդովված անին բաժակը շապրտել է նրա ուղությամբ, Լավրովը ասել է. Դիմում եմ անվտանգության աշխատակիցներին, որպեսի անմիջապես մաքրեն այս տարածքը, քանզի ես արդեն զգում եմ այստեղ չարություն և պատմական փաստերի անճշտություն։ Պետք չէ սադրել, անմիջապես հեռացրեք սրան այստեղից։ Հրահանգել էր Լավրովը, բարեկամներ, նշենք, որ անին միջ անվտանգության աշխատակիցները նրան բռնյուժով կփորձեին դուրս հանել սրահից, կարողացել է իր ձեռքի տակ եղած ջրով լի բաժակը շպրտել Լավրովի ուղությամբ և հեռանալիս բաժակը հնչել, որ վաղ թե ուշ, թե Ռուսաստանը և թե բոլոր այն երկրները, ովքեր ստորաբարվ են վարվել Հայաստանի հանդեպ, ավելի ճիշտ այն իշխանությունները, համոզված եմ, որ մի օր ծնկի են գալու և պատմական արդարությունը անպայմանորեն վերականգնվելու է։ Շնորհակալություն հայտնենք անին։